ազգային հավաքականը այսօր սեփական հարգիտակ ընդունելու է Էստոնիային։ Ինչ հաշիվեք նախ կանխատեսում ես հանդիպան համար, կհաղթենք, կպարտվենք, Մխիթարյանը չի խաղում։ Գիտեմ, մանավանդ որ Մխիթարյանը չի խաղում, այդ տրիները ինքնամեղավոր, ինքն էլ պատասխան պետքա տա, բայց մերոնք այդքան ուժեղ չեն, անգամ ամենաթույլ բանին զիջում են, որովհետև ինչ որ ներքուստ մի բան կա մեջները, երևի դա խանգարում է։ Հյուսիսային Մակեդոնիայի հետ խաղը նայել եք, երևի ինչ կարծիք ունեք այս հարցի։ Իհարկե չեմ նայել, բայց բոլոր դեպքերում, երբ մերոնց միահամուռ են լինում, խոսքը իրար հասկանում են բան եւ այլն, ամենաուժեղ կոմանդի հետ պատկերացրեք, պատահում է որ տանում են, կրում են, իսկ ամենաթույլիկին մեկ էլ տեսար կրվում են։ Ես ոչ մի բան չեմ տեսնում լավը, ճիշտ ասած։ Ինչ եք կարծում, Մխիթարյանը ինչու է չմիացավ այս շրջանում հավաքականին, թեպետ կապարոսը նշել է, որ հոգնածության խնդիր կամ արձավիճակի խնդիր։ Մոր հաշվով էր ինչ որ բան էր։ Ինչպես եք կարծում։ Այո, ես այդպես եմ կարծում, եւ ճիշտ է արել նա, որովհետեւ մայրը սրբություն է, մայրը մեկն է, ֆուտբոլի կոմանդը հարյուրներ, հազարներ կարող են լինել, եւ այլն, եւ այլն, հնարավոր չի մի բան, որը մոր հետ կարելի է համեմատել միայն հայրենիքը, դրա համար մենք հորնել բաց չենք մոռանում, մայր հայրենիք ենք ասում։ Հա, Մխիթարյանը ինչա բան է, այդ են դոգմայա, բացի Մխիթարյանից էլ խաղացող չկա, այս հայ ազգի մեջ կան տաղանդավոր ֆուտբոլիստներ, եթե այդ կոռուպցիան թողեն, նորմալ ֆուտբոլիստներ բերեն, հայ ժողովուրդը կդառնա աշխարհի չեմպիոն, թե տենց այդ իրան շոուներով, ոնց որ փող են աշխատում աշխարհի ֆուտբոլիստները, թե ֆուտբոլ չկա, ես տարապես ֆուտբոլ չեմ նայեմ, որտեղ կեղծի կա, սաղը փողի վրա, հելը մի հատ էս մտի այդ բուկմեստիկան բանի, խաղերի տեղը լտես ինչ արվա, մարդիկ կրվում են անուն այդ ֆուտբոլի, այդ դրա վրա են խաղում, երբ որ այդ փողը կանեն, մաքուր ֆուտբոլ կլնի։ Բայց ես ողջունում եմ, որ Հայաստանը գոնե 1-0 այսօր կրի, հա։ Իսկ ֆուտբոլի ֆեդերացիայում նախագահի փոփոխություն եղավ, դրանով, դրանից հետո ևս կոռուպցիա կա մեր ֆուտբոլի ֆեդերացիան։ Հիմիկվա ֆուտբոլի ֆեդերացիայի նախագահնով է Արմեն Մելիքբեկյանը։ Ո՞վ է ինքը։ Մարզական մեկնաբան։ Հետո ինչ որ մարզական, ես էլ բան եմ, սպորտսմեն բանաստեղծեմ, պիտի իսկական բան լինի, ֆուտբոլից հասկացող մասնագետ լինի, չկան մեր մոտ հիմ ֆուտբոլ։ Չի հասկանում, կարծում եմ։ Որտեղից հասկանա, որ հասկանան, այսօրը չէին լի։ Իսկ նոր մարզչի մասին ինչ կարծեք ունեք, Կապարոսի, իսպանացի հայտնի մասնագետը հրավիրեցին։ Ուրեմն հայկական ֆուտբոլը պիտի ունենա հայկական տրիներ, այդ ստից կոռուպցիոն բաները մի խաղացեք այս երկրի վրա, ամենտեղ բան են արել, քանդու քարապ են արել, այդ ֆուտբոլն էլ քանդեցին, սպորտն էլ, հլը բլագադարը մեր, ոնց ասած, մեր բարգավաճի չէ, հենց Գագիկ Ծառուկյանի, որ սպորտը կարում է մի քիչ պահի, մարդը էլի մեջ է, բա որ հանգարծինքն էլ հիաստափի ընդհանրապես այս երկիրը սպորտ ու բան ընդհանրապես չի ունենա, ես երկիրը քանդել են, երկիր չկա, նորմալ մասնագետ լինի, մենք հենց տաղանդավոր երեխեք ունենք դպրոցում դուս եկած, ստեղից աճում են, գնում են դուրսը, խաղում են բանի, մեծ բանի թիմերում, ստեղ չեն կարում իրանց տեղը գտնել, կոռուպցիանը տեղից ա սկսեք, որտեղ պապայի, մամայի, մորքուրի, քերրու, բարեկամի բանի ծանոթով, զանգով, վերևով, ներքևով սարկում են ֆուտբոլիստներին, դրա համար ես ատում եմ այդ ֆուտբոլը, ընդհանրապես ֆուտբոլ չկա, այն մեր փոքր ժամանակ, որ նայում ենք Հովյանին, բանին, գժվում ենք ֆուտբոլի համար, այ մարդ, ասում ենք գեղի տղե, ասում ենք ոնց անեմ, գնամ մի հատ ստադիոն ֆուտբոլ նայեմ, հիմա ինչ ֆուտբոլ, սա շոու է, երբ որ դրանից կավարտվի շոու, նոր ֆուտբոլը կդառնա ֆուտբոլ, ես մեր ֆուտբոլիստերին մաղթում եմ, որ այսօր գոնե 1-0 հաղթեն, ֆուտբոլից հեռու արդեն։ Ամեն դեպքում ինչ հաշիվ կանխատը, կհաղթենք Էստոնիային, թե ինչ թվում է, չէ, դժվար հաղթենք։ Ինչ կարծիք ունեք Էստոնիայի հավաքականը։ Կարծում որ տենց Հայաստանի ինչ որ տենց ֆուտբոլի դես հավաքականը լի շատ ուժեղ, բայց դենա Էստոնիան լա շատ ուժեղ, ես թվում հավասար խաղ կլինի, բայց մի 2-1 էլ երևի հաշվի կպարտում ենք, ես թվում ամեն դեպքում։ Հույս ունենք կհաղթեն, բայց հավանականությունը քիչ է։ Ինչ
ինչի է կդ այդպես կա։ Մեր հավաքականը բոլորսը գիտենք, որ հիասթափեցնում է, շատ հաճախ է հիասթափեցնում, բայց ես հուսամ, որ այսօր կհաղթեն, հաշվի առնելով լիքը այդ պատմությունները, որոնք կապված են ֆուտբոլիստների հետ եւ այլն, ինձ թվում է կհամախմբվի հավաքականը ու այսօր կհաղթենք։ Իսկ մոտա որպես ինչ հաշիվ է։ Գոնե 2-1 մեր օգտին։ Հեռու եմ այդ սպորտային։ Ամեն դեպքում ինչ հաշիվ կա։ Կարող ասեմ, ես հեռու եմ, էլի դուք հարցրեք այն մարդկանց, որոնք հետաքրքրվում են։ 2-1 մեր օգտին։ Անկեղծ ասած չեմ հետևում ֆուտբոլին, բայց չգիտեմ, նաձեյուսь մենք победим։ Ինչա, կոնկրետ ինչ հաշվով։ Ինչ հաշվով։ Դե եթե Հենրիկ Մխիթարյանն է խաղալու, խաղալու։ Եթե չի խաղալու, կարծում եմ շանսերը 50%-ով նվազում են։ Երևի 1-2։ 1-2 կպարտվենք։ Կարծում եմ։ Ես կարծում եմ, որ ցավալի է, բայց երևի կպարտվենք։ Ինչի՞ է դեպքս։ Չգիտեմ, այդպես եմ կարծում։ Մխիթարյանի բացակայությամբ պայմանավորված։ Եվ։ Բայց ամեն դեպքում ցանկանում եմ, որպեսզի մեր տղաները շատ լավ խաղան եւ հաղթեն եւ ուրախացնեն բոլորիս։ Իսկ կոնկրետի մոտավոր ինչ հաշվ կկանխա։ Մոտավոր կարծում եմ կարող է լինել 2-1։ Մեր օգտին։ Երևի թե պետք է հաղթեն։ Երևի թե պետք է հաղթեն, որովհետեւ եթե Էստոնիան էլ չհաղթեն, այլ ցտոմա թիմ չկա, որը պիտի հաղթեն։ Իսկ Մխիթարյանի բացակայությունը ո՞նց է վերաբերվում։ Սա կազդի հանդիպման ելքի։ Դե անպայման կազդի, որովհետև բարձրակարգ ֆուտբոլիստ է Մխիթարյանը, բայց դե իրան էլ պիտի հասկանալ եւ մարդ է, հազար մի խնդիր կարող ունել։ Իսկ կոնկրետ ի՞նչ հաշիվ կկանխատես։ Մոտավորը։ 3-1։ Ոչ ոքի։ Չեք այդպես։ Ինձ թվում է հավասար ուժեր են։ Ոչ ոքի, գնդակ ընդհանրապես չի, 0-0 թե գնդակներ կխփ։ Ոչ լինի գնդակներ, բայց ոչ ոքի։ Այս ցավը տանում, հաղթենք պետք է, ցավը տանում։ Ես բալետ եմ ունում մեր հային Հայաստանին, բալետ եմ ունում, բայց չեմ գնացել ես շատ ցավը տանում։ Գյուղտեղ ենք ապրում, բալետ անում եմ որ, հա, բայց ուզում որ հաղթեն, լավ եղնին, աշխատենք բոլորս էլ ուժ ու խվաստանք այդ խաղողներուն, որ առաջանան խաղան, լավ խաղան, հաղթեն, Տայիկ ջան։ Մխիթարյանը բացակայում է, չի խաղալու այս հանդիպանը, դա կազդի հանդիպան։ Բլկի հաղթին ես չանեմ, ցավը տանեմ, չեմ կարա ասել, դու հաղթին էլի մնա։ Մոտավորապես ի՞նչ հաշիվ կգրանցվի, ի՞նչ է կա։ 1-0, 2-0։ Մենք դա 3-0 անինք, 3-3 հաղթենք, թող մեկը մնա այնտեղ։ Չավերը տարի։ Կհաղթենք, ես միշտ մերոնց կողմից եմ։ Այսօր մեր հավաքականն է խաղում Էստոնիայի հետ, ի՞նչ հաշիվ եք կանխատեսում, կհաղթենք, կպարտվենք։ Իտալիանը չի խաղա։ Խաղցածածեն ինչ տեսանք, որ հիմա չխաղա, ինչ պիտի տեսնա։ 2-1 Հայաստանը կհաղթի։ Մխիթարյանի բացակայությունը ինչպես կանդրադառնա, հանդիպման ելքի վրա կանդրադառնա։ Կարծում եմ, որ լավ կլիներ, որ լիներ, մասնակցեր, բայց վստահ եմ, որ այսօր հաղթելու ենք։ Իրականում ես այդքան չեմ հասկանում ֆուտբոլից, չեմ նայում, բայց ես հույս ունեմ, որ հայրը կհաղթեն։ Ճիշտ ասած, ֆուտբոլից ես մի քիչ հեռու եմ, տենց բանալ չեմ անում, հուսով եմ, մեր հայրը պիտի կրեն։